از روی پستانچان دگاتش نمیتونم گذارم. Ինչ որոշում կայացրեց առաջին օրը։ Որոշում կայացրեց Զարուհի Փոստանչյանի բողոքը մերժելու, որովհետև դատարանը գտավ, որ ըստ էության դատախազի գործողություններում օրենքի խախտում չկա։ Այսինքն դատախազը իր իրավասությունների շրջանակներում գործը ուղարկել է քննչական կոմիտե եւ հետագայում էլ քննչական կոմիտեն պետք է դրա համար պատասխան տա, այսինքն հարուցեն կամ չհարուցեն։ Այստեղ մեզ համար մի հարցնել էր շատ հետաքրքիր, եթե իրականում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 235 հոդվածով այն է ապօրինի զենք գրելը, փոխադրելը եւ այլն, եթե իրականում հարուցված եղել էր, ինչի՞ գլխավոր դատախազը միանգամից Փոստանջանին չէր պատասխանը, թե գիտեք, մենք արդեն այդ հիմքով հարուցել ենք։ Քննչական կոմիտեն մեզ ահագին ուշ պատասխան ա ուղարկում, օրենքով նախատեսված 10-օրյա ժամկետը խախտելով 22-23-րդ օրը պատասխան ուղարկել, նո ավել ճշտ ուղարկում է դատախազությանը, դատախազությունը հետո բերում է դատարան։ Թեպետ մենք գտնում ենք, որ ում որ ազգային ժողովի պատգամավորը ներկայացրել էր բողոքը, դիմումը, հաղորդումը, նաև պետք է պատասխաներ ազգային ժողովի պատգամավորին։ Ինչև էստեղ նաև սուբորդինացիայի հարց է խախտված, սա արդեն գուցե ձևական առումով, բայց պատասխանից երևում է, որ ըստ էության դատախազությունը ինչ որ աշխատանքներ կատարում է, բայց ինչ որ աշխատանքները բավականին անբավարար են, չեն Հայաստանի հասարակության շահեր ըստ էության չեն արտահայտված դրանով, որովհետև այսօր Հայաստանում խնդիրը հետևյալն է դրված. Այն անձի, ովքեր փորձել են պետական սահմանը խախտել, կամ այն անձը, որ փորձել է խախտել պատասխանատվության ենթարկվելու թե ոչ, եւ այն պետական պաշտոնատար այրերը, ովքեր որ Պերմիակովի ձերբակալման գործողություններին մասնակցել են, կամ հակառակը Պերմիակովը բազայից դուրս գալուց հետո գործողությունները, եթե կա, հիմնական ռուսական բազայի մասին է խոսքը, այդ զինվորականները ինչ պատասխանատվություն են կրելու։ Հարցը հետևյալն է, ըստ էության, ըստ ինֆորմացիայի, երբ որ Պերմիակովը թողել է զինվորական մասի տարածքը, ըստ իրենց ինֆորմացիայի նրանք Հայաստան իրավապահ մարմիններին տեղեկացրել են, որ պարտավոր են անել, մենք այդքան այդ տեղեկությունը չունենք, բայց ենթադրվում է, որ եթե տեղեկացրել են, ապա ինչ է ձեռնարկել Հայաստան իրավապահ մարմին, իրավապահ մարմին, տվյալ դեպքում ոստիկանություն։ Ի վերջո հարցի պատասխանը վերջի վերջո եկավ հանգես նրան, որ եթե ժամը 8-ին կամ ժամը 6-ին Հայաստանի իրավապահ մարմիններն իմացել են, ինչի են ժամը 12-ին միայն այդ դեռևս կենթանի այդ երեխուն, փոքրիկ Սերյոժ Ավետիսյանին, ընդհանրապես ժամը 12-12:20-ից նոր տեղափոխել հիվանդանոց։ Այսինքն, ինչու Հայաստանի իրավապահ մարմինները անգործության էին մատնել, եթե իրականում ստացել են ինֆորմացիա։ Այստեղ շատ հարցերի պատասխան կա։ Ազգային ժողովի պատգամավորը դիմել էր գլխավոր դատախազին պատասխան ստանալու, պատասխանը ստեյության չէր ստացել, բողոքարկել է դատարան, դատարանն էլ այսօր դիմումը բողոքել։ Դուք վերաքնիչ բողոք եք աբերել ես որոշ պատասխանը։ Ես ենթադրում եմ, որ այս հարցերի քննարկումը պետք է անպայման նորից լինի վերաքնիչ դատարանում, սա հարցը իր մեջ նաև իրավական ձևակերպումների խնդիր ունի, գուցե նաև օրենքի կատարելագործման խնդիր ունի, այս առումով գտնում եմ, որ բողոքարկումը պետք է տեղի ունենա։